Թե պաշտոնական տվյալներով, թե բերքի տոնին ներկայացված խաղողի բարձրորակ տեսականիով կարելի է դատել, որ այս տարի իսկապես խաղողի տարի է։ Նախորդ տարվա համեմատությամբ այս տարի 18,000 տոննայից ավելի խաղող է մթերվել։ Երբ որ մենք նախատեսել էինք մինչև 105-107 հազար տոննա, մենք այս տարի 120 հազար տոննայից ավել միայն խաղող կունենանք։ Եւ տեխնիկական սորտի գներից, որ գործարան ընդունում է, եւ մասնավորի վաճառքից դժգոհ չենք։ Արդանում ոչինչ, նորմալ է։ Նորմալ, դժգոհ չենք։ Մենք սկսել ենք ուրեմն գյուղատնտեսական մթերքների արտահանման ծավալները ավելացնել, այնպես որ մտահոգվելու ոչ մի խնդիր չկա։ Տոնին յուրօրինակ կոլորիտ հաղորդելով Աղավնատուն գյուղը ներկայացել էր երգի պարի Աղավնատուն ազգագրական համույթով։ Այս տարի բավականին մեծ քանակությամբ խաղող մթերվեց, ինչպես նաև մարդիկ կարողացան գյուղատնտեսական շուկաներում վաճառել իրենց բերքը։ Տոնի բոլոր մասնակիցները մեծ բավականություն ստացան, ինչն էլ շտապեցին արտահայտել անկեղծ սրտով։ Մեր Արարատյան դաշտի բերք ու բարիքը լիքը լցրած ամեն ինչով շատ գոհ ենք։ Կարինե Վարդանյան, Արտավազդ Ասատրյան, Ժամը լրատվական։